վարչապետ Նիկոլ Փաշինյանը վրդովված է, որ հայ երեխաները դպրոցում նկարում են Մասիս, այլ ոչ թե, ասենք, հարևանի շանը կամ պատուհանից երևացող ծառ։ Կարան իրանց շանը նկարեին, կարան սարը նկարեին, կարան իրանց գյուղը նկարեին, կարան իրանց փողոցը, իրանց դպրոցը, իրանց ընկերուհուն, իրանց ծնողին, իրա տատիկին, իրա ուսուցչուհուն, ուսուցչին, բայց ոչ մի բան։ Վայ քու արա։ Ինչու է այդպես զարմանում է Փաշինյանը, ինչու են իրենք երազանք, իդեալ նկարում, չէ՞ որ իդեալը կամ երազանքը այն է, ինչ կա, սա է, էս է իդեալը, ասում է նա։ Մարդ, ում անվան հետ հավերժ գամված ու կապված է Արցախի կորուստը, մի ամբողջ սերնդի կորուստը, հիմա փորձում է խլել մեզնից իդեալը, երազանքը եւ քարոզում է, թե ինչ պետք է համարենք մենք իդեալ, այն միակ բանը, ամենակարևորը, որը մարդուն տարբերում է անասուն կենդանուց, իսկ ազգը վայրի ցեղից, դա հենց իդեալն է, դա երազանքն է։ Նախկինները հափշտակել են երկիրը մտնելով ժողովրդի գրպանները։ Փաշինյանը եւ իր ՔՊ-ն փորձում է մտնել մեր հոգու մեջ եւ հափշտակել այն։ Նրանց պետք է կանգնեցնել։